Բարելույս սիրելի հեռուստատու հայկական 3-րդ հեռուստանկերության ուղիղ եթերում իր աշխատանքն է շնորհակում առավոտ ծրագիրը։ Մենք արդեն հյուրընկալել ենք մեր այսօրվա առաջին հյուրին՝ Նարեկացի արվեստի միության գեղարվեստական ղեկավար Լիլիթ Բեկչյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար։ Շնորհակալություն, որ Լիլիթ, նախ հասկանանք, թե ընդհանրապես իրենց ինչ է ներկայացնում Նարեկացի արվեստի միությունը, երբ եւ ում ջանքերով է հիմնադրվել։ Նարեկացի արվեստի միությունը հիմնադրվել է 2002 թվականին դերամնում, իսկ 2004 թվականից, այսինքն 12 տարի արդեն գործում է Հայաստանում, այն հիմնադրվել է Նարեկ Հարտունյանի կողմից։ 12 տարի է նա, կարելի ասել, բացառապես իր աջակցությամբ գործում է մեր արվեստի միությունը։ 12 տարի մոտավորապես արդեն 3500 համերգներ, ցուցահանդեսներ, վարպետաց դասեր, դասախոսություններ եւ տարբեր այլ միջոցառումներ, որ իրականացնում ենք մեզ մոտ։ Ներեցեք Լիլիթ, որն է ձեր կազմակերպության հիմնական նպատակը, առաքելությունը։ Առաքելությունը երևի խթանել արվեստի տարբեր ճյուղերի եւ զարգացումը եւ պարզապես գործունեությունը մեր հայրենիքում, Հայաստանում, խթանել հատկապես երիտասարդ ստեղծագործողներին, արվեստագետներին, իրենց առաջի քայլերը օգնել, որ իրենք անեն մեզ մոտ, քանի որ Նարեկացի արվեստի միությունը բարեգործական կազմակերպություն է։ Այսինքն այն ամեն ինչ, որ ես ասեցի, այդ 3500 միջոցառումները բոլորը կազմակերպել են անվճար հիմունքներով եւ մուտքն է ազատ մեր մոտ միշտ եւ կազմակերպելու համար։ Այսինքն եթե դուք երիտասարդ արվեստագետ եք, նկարիչ եք, երգչուհի եք, դուք դիմում եք Նարեկացի արվեստի միություն, ունեք գործ ցուցադրելու կամ համերգային ծրագիր, մենք ձեզ համար այն իրականացնում ենք։ Այսինքն ամբողջ աշխատանքը, այդ ամբողջ փաթեթը համերգից առաջ կամ այդ միջոցառումից առաջ սկսած ձևավորումից, տարածելուց այդ ինֆորմացիան, աֆիշները տպագրելուց, մարդկանց հավաքագրելուց, լրատվամիջոցներին տեղեկացնելուց, այդ ամենը անում ենք մենք, Նարեկացի արվեստի միությունը դրա համար համապատասխան մասնագետներ ունի, աշխատող ձեզանից մնում է պարզապես արարել, ստեղծագործել եւ իսկ այդ ֆինանսը որտեղ է գալիս։ Այդ ֆինանսավորումը Նարեկ Հարտունյանն է ամբողջ իրականացնում։ Մի քանի ծրագիր կար, որ մենք ընթացքում այլ բարերարներ օգնում էին պարզապես, բայց ընդհանուր այդ ամենը անում է Նարեկ Հարտունյանը եւ ոչ միայն ասեմ, որ դա Երևանում է, Շուշիում արդեն գործում է նույնպես Նարեկացի արվեստի միությունը, արդեն 8 տարի է, բայց Շուշիում մի փոքր այլ ուղղվածություն, այսինքն հիմքը դրված ավելի շատ դասարաններ են այնտեղ երեխաներին կրթելու համար, բայց իհարկե եւ միջոցառումներ են իրականացվում եւ այդ ամենը ինչպես Հայաստան Երևանում, այնպես էլ այնտեղ արվում է։ Իսկ ներեցեք ցուցահանդես վաճառքներ, որքան տեղյակ եմ, նույնպես ունենում եք։ Վաճառք ոչ երբեք, ոչ մի ֆինանսական գործարք մեր մոտ չի արվում, բայց ցուցահանդեսներ իհարկե։ Ես օրինակ արվեստագետ եմ, գալիս եմ ձեզ մոտ, որպեսզի ներկայացնեմ իմ լուսանկարի ցուցահանդես, ասեմ։ Ինչ որ հերթագրում է լինում, այսինքն ինչ որ հերթ, որ ես հիմա այս ամիսները զբաղված եմ տարածքը։ Միանշանակ պատկերացրեք, որ մինչև սեպտեմբեր ամիս արդեն ունենք 6 ամիս, հա, գրեթե բոլոր տեղերը զբաղված են։ Ամեն ցուցահանդեսը տևում է 1 շաբաթ, ամեն 2 շաբթի մենք ունենում ենք ցուցահանդեսի նոր բացում եւ այն տևում է 1 շաբաթ ցուցադրությունը։ Պատկերացնում եք, արդեն մինչև սեպտեմբեր ամիս, նու սեպտեմբեր ամիս գրեթե ամբողջությամբ այդ զբաղեցրած է, բայց աշնաննել արդեն նույնիսկ ունենք գրանցած ցուցահանդեսներ, նույնիսկ միջոցառումներ։ Ինչպես նշեցիք, ունենցել եք բազմաթիվ միջոցառումներ, կան այնպիսի միջոցառումներ, որոնք իսկապես հիշարժան են եղել ձեզ համար։ Ասեմ, Նարեկացի արվեստի միության գեղարվեստական ղեկավարը հունվար ամսից եմ, բայց իհարկե տարիներ ի վեր ճանաչել եմ Նարեկացի արվեստի միությունը եւ այնտեղ եղել եմ պարզապես որպես ունկնդիր։ Հիշարժան միջոցառումներ միանշանակ եղել են, եղել են փառատոններ, եղել են ցույցեր, եղել են շատ հետաքրքիր ցուցադրություններ, համերգներ, նույնիսկ արտասահմանից շատ հաճախ լինում են մեր մոտ հյուրեր, կինոցուցադրումներ, Մասուրյանի նվիրված մի շարք միջոցառումներ է մեզ մոտ եղել, ասեմ Ջոն Հոդյանի, ինչպես կարելի ասել, այս տարի մենք ունեինք հետաքրքիր միջոցառումներ,
նվիրված եւ տոներին եւ պարզապես արվեստագետներին, հա։ Իսկ ունեք այնպիսի միջոցառումներ, որոնք կրում են մշտական բնույթ, որ պետք է պատկադիր իրականացնեք։ Արտիստը գալիս է, ասենք, նու տարվա մեջ 2-3 անգամ ունենում է ցուցահանդես, համեր կամ չգիտեմ։ Ցուցահանդեսներ, որ կոնկրետ պարտադիր ունենում։ Չէ, պարտադիր դուք ձեր առանձին միջոցառումներ։ Միանշանակ միջոցառումներ նվիրված սուրբարության տոնին, օրինակ մենք այս արեցինք եւ բուն բարեկենդանով բացեցինք, ապա ամսի 1-ին, հիմա մի քանի օրից կփակենք այդ ամբողջ շրջանը փաստորեն զատիկի եւ սուրբարության տոնի։ Ցամփա ինչու ամսի 1-ին, որովհետեւ դեռ այս շաբաթ կրկնազատիկն է եւ մենք դուրս չենք մնում ֆորմատից, այսպես կարելի ասել։ Ամեն տարի մենք ապրիլի 24-ին նշում ենք դա եւ մեր նվիրումը եւ երևի այն շնորհակալության խոսքը առաստված մարքյանքը, որ մենք դեռ կենթանի ենք, որ մենք ստեղծագործում ենք, դա այդ միջոցառման միջոցով մենք փաստորեն ասում ենք, դա անդրադառնում ենք տարբեր տոներին։ Ամեն տարի ի դեպ նշում ենք Նարեկացու ծնունդը, դա սեպտեմբեր ամսին է, եւ այդ ծնունդը նվիրում ենք մեր արվեստագետներից, մեծ արվեստագետներից, ասենք ամեն տարի որևիցե մեկին, մինչ օրս եղել է Կոմիտասը, Նարեկացին, Տիգրան Մասուրյանը, այս տարին մենք մեր 12-րդ տարեդարձը նվիրում ենք Սայաթ Նովային։ Եվ ամբողջ տարի դեպ անելու ենք Սայաթ Նովային նվիրված միջոցառումներ, համերգներ, դասախոսություններ, հետաքրքիր շնորհանդեսներ կունենանք։ Շուտով ապրիլի 24-ին ի՞նչ միջոցառումներ են նախատեսվում անցկացնել։ Ապրիլի 24-ին, ինչպես ամեն տարի, Նարեկացի արվեստի միության այդ օրը կլինի ցուցահանդես, բացում որտեղ մենք Հայկ Մելքոնյանի, լուսանկարիչ Հայկ Մելքոնյանի գործերը ցուցադրենք, շատ հետաքրքիր, գիտեք, աչք ունի, նա տեսնում է այն, ինչ որ շատերը գուցե չենք տեսնի հենց Հայաստանում։ Այնպիսի վայրեր է նկարում, այնպիսի տարածքներ, որ զարմանում ես եւ մտածում ես, որտեղ է սա, ասում է Հայաստանում, եւ այնպիսի վայր, որտեղ դուք հաճախ եղել եք եւ այդպես չեք տեսել, եւ ուզում ենք հենց դա ներկայացնել, Հայաստանը այնպիսին, ինչպիսին, օրինակ, ինչպես Հայկն է տեսել, բայց ինչպես կարող ենք ամեն մեկս տեսնել եւ գնահատել եւ հպարտանալ, գուցե այն ինչ որ մնացել է մեր Հայաստանից դարերի վեր եկած, եւ կլինի իհարկե Նարեկացի նվագախումբը, մասնակցեն Նարեկացի երգչախումբը, եւ եթե թույլ տա, քանի որ ես մեր նվագախմբի եւ երգչախմբի մասին խոսեցի, ասեմ, որ Նարեկացի արվեստի միությունը բացի այն, որ կազմակերպում է միջոցառումներ արդեն 12 տարի, ունի իր հիմնական կազմը, դա նվագախումբն է ժողովրդական գործիքների, եւ 30-ից ավել երիտասարդ նվագողներ ունենք։ Իսկ ինչպես են երիտասարդները դառնում նվագախմբի անդամ։ Գիտեք, իրենք փոքրուց գալիս էին Նարեկացի արվեստի միություն, եւ ունեինք մեկ այդ անսամբլ էր առաջ կոչվում, այնտեղ պարզապես նվագում էին, հավաքվում էին, դա կազմակերպված էր նրա համար, որ երիտասարդները կրկին անգամ ծանոթանան եւ մեր ժողովրդական գործիքներին եւ ժամանց ունենան եւ այդ խմբակային աշխատանքին, երաժշտական հա ծանոթանան, ապա իրենք մեծացան, դառան շատ բավական եւ շատացավ կազմը, դրական բավական լուրջ մի խումբ, եւ վերջերս արդեն մի քանի ամիս է վերանվանվեցին, դառան նվագախումբ։ Իսկ այժմ չունեք ընդունելություն, որ երիտասարդ։ Մենք ունենք փոքրերի նվագախումբ, միանշանակ, եւ էլի ժողովրդական գործիքների այդ անսամբլը գործում է յուրաքանչյուր ցանկացող երաժիշտ, մի փոքր երեխա, երևի կամ ցանկություն, որ ունի նվագելու, կարող է իհարկե միանալ։ Մեր դռները միշտ բաց են բոլոր ասպարեզներին, թե երգչախմբի համար, թե նվագախմբերի համար, շուտով ունենալու ենք բարի խումբի դեպ, եւ համագործակցելու ենք Գագիկ Գինոսյանի հետ, արդեն պայմանավորվել ենք, ուզում ենք մեր պրոֆեսիոնալ խումբ ունենալ եւ հավաքագրելու ենք բոլոր ցանկացած երիտասարդներին։ Դա կրկին անվճար, թե դա արդեն վճարովի հիմունքն է։ Միանշանակ անվճար։ Ցանկացողների համար անվճար, ի դեպ նվագախմբի երիտասարդները, նվագող եւ երգչախմբի, իրենք ֆինանսավորվում են պարզապես Նարեկ Հարությունյանի կողմից։ Շատ խոսեցինք, որ մասնաճյուղ կա Շուշիում, այլ երկրի սահմաններից դուրս ունի միությունը մասնաճյուղ, որտեղ էլի անվճար հիմունքներով բարեկորցական։ Ինչ նպատակներ Երևանում եւ Շուշիում դերևս կարծես թե չունենք, մենք հայ համայնքի համար ասենք։ Գիտեք, այնքան գործ ունենք այստեղ անելու։ Ի դեպ հայ համայնքի համար շատ են երիտասարդները Սփյուռքից, որ գալիս են, այ մենք շուտով ապրիլին տենց մի քանի ցուցահանդես եւ միջոցառում ունենք, հենց Սփյուռքահայ երիտասարդներն են մասնակցելու,
իրենք անընդհատ մենք իրենց հետ համագործակցում ենք։ Լիլիթ, ես լինեմ անկեղծ, բավականին քիչ եմ տեղեկացված ձեր կազմակերպած միջոցառումների մասին, ինչպես կարող եմ օրինակ երբ կազմակերպում եք միջոցառում, ես տեղեկանալ եւ ներկա գտնվել։ Ասեմ, որ Նարեկացի արվեստի միությունը ունի կայք։ Մեր ցանցում Նարեկացի արվեստի միությունը ունի Facebook-յան էջ, ոնց Նարեկացի արվեստի միություն։ Կարող եք մտնել այնտեղ մտել, այո, եւ պարզապես դառնալ մեր ընկերը եւ բոլոր միջոցառումների համար կտեղեկացվի ձեզ։ Իհարկե գովազդվում է Նարեկացի արվեստի միությունը իր տարածքի շրջանակներում, այնտեղ մեր պաստառներն են կախված, աֆիշներ, ամեն ինչը, բայց այսպես հանրային մեր կապը ապահովում ենք իհարկե։ Այնտեղպես արվեստասեր հասարակությունը դուք իմանա որտեղ դուք ձեզ ինչ միջոցառում եք ունենում։ Հուսով եմ մենք այդ առումով ավելի լավ աշխատանք կտանենք տեղեկացնելու համար բոլորին։ Այս պահին աշխատում ենք այդ հանրային կապերի այդ փաթեթը ավելի լավ եւ ավելի ճիշտ կազմակերպելու համար։ Լիլիթ, ինչպես նշեցիք, դուք աջակցություն չեք ստանում պետությունից, բայց ինչպիսի ուշադրության եք արժանանում պետությունից եւ թերեւս այսքանով ամփոփ ենք այս հաճելի զրույցը։ Աջակցություն չունենք, բայց այսինքն մրցանակներ ունենք, գնահատականը ունենք, բայց երևի ցանկալի կլիներ ավելին աջակցությունը լիներ, բայց այնուամենայնիվ, քանի դեռ կա Նարեկ Հարտունյանը եւ ինքը իր բոլոր ուժերը ծախսում է եւ տալիս է մեզ Նարեկացի արվեստի միությանը, երանդը ուժը, ինձ թվում է մենք դրա կարիքը չունենք, մի փոքր էլ մենք աշխատենք եւ որքան այնքան ժամանակ, քանի դեռ կլինեն ստեղծագործող երիտասարդներ, մեծեր, հայեր եւ ոչ միայն, կարծում եմ մենք ի վիճակի կլինենք ուրախացնելու մեր հանրությանը։ Շատ շնորհակալ ենք։ Բավականին հայանպաստ գործունեություն, որ իրոք ուղջունեք։ Ձեզ մաղթում ենք նորանոր հաջողություններ, քանի որ իսկապես ձեր կազմակերպությունը խթան է հանդիսանում երիտասարդ արվեստագետների համար։ Դե ինձ սիրելի հեռուստադիտող, դիտենք տեսալովակ, այնուհետև վերադառնանք տաղավար։